Պարոն Բաբայան, արդեն երկրորդ գիշերն է, որ Հանրապետության հրապարակում եք, հա, անցկացնում գիշերը, նախ ինչպես անցավ նախորդ գիշերը եւ ինչպես եք պատրաստվում անցկացնել այս գիշերը։ Նախորդ գիշերը անցավ հրաշալի, այս գիշերը կանցնի հրաշալի։ Պարոն Բաբայան, շատերը պնդում են, որ այս գործողությունները մի փոքր ավելի մեղմ են եւ սպասում էին փոքր ավելի ռադիկալ գործողությունների։ Ի վերջո ինչ եք պատրաստվում անել։ Ինչու հայտարարվեց հանրավակի ժամանակ։ Բաղ առավոտյան ժամը 10-ին հայտարարվեց, որ պետք է շրջապատվի կառավարության շենք։ Պայքարի պարքար մինչև երբ։ Չէ, վերջ։ Ինչ արվի, ես չլսեցի արդյոք։ Պայքար մինչև երբ, հա, երբ որ այնուամենայնիվ իշխանությունը պատրաստ չէ ոչ բանակցել ազգային ժողովով հեռացնելու տարբերակով, ոչ էլ ինքնական պատերազմական։ Պատրաստ է, պատրաստ չէ, հարցի պատասխանը չունեմ։ Մենք շատ լավ գիտենք, որ ի վերջո Նիկոլ Փաշինյանը հեռացվելու է վարչապետի ակտուալից։ Դրա համար կան մի քանի եղանակներ, որոնք բոլորն են համանդրական, համանդրությանը համապատասխանում են, եւ միանշանակ դրանցից գոնե մեկով իրականացվել։ Պարոն Բաբայան, այսօր արդեն նկատելի էր, հա, որ ճնշումներ են փորձում գործադրել մարդկանց կանչելով հարցաքննությունների եւ այլն եւ այլն, այնուամենայնիվ հաջողվելու է կոտրել այս պայքարի դիմադրության մեջքը։ Գիտեք, ամենահետաքրքիրն այն է, որ իրենք էլ գիտեն, որ որևէ կերպ հնարավոր չի կոտրել այս պայքարի մեջքը կամ որևէ այլ բան։ Այս պայքարում մարդիկ են, որոնք շատ մեծ ավելի փորձություններով են անցել, քան ընդհանրը ձերբակալվելը կամ կալանավորվելը։ Նրանք պատերազմով են անցել, նրանք մահի աչքերի մեջ են նայել, նրանք մահին հաղթել են, և ինչ-որ մի ստախոս և իդասալիկ դավաճան Նիկոլ չի կարող պարզապես մեզ այս ընդդիմության առաջնորդների որևէ կերպ պարզապես չի կարող կամ լռեցնել կամ կանխել մեր գործունեությունը։ Ինդուստրիայից Նիկոլ Փաշինյանն էլ գիտի, որ վաղ թե ուշ գնալու է, ինչու է այս ժամանակը ձգում, եւ արդյոք սրանում օգնում է նաեւ ընդդիմությունը, երբ որ այսպես ասած ավելի վճռական քայլերի չի դիմում, հա, ինչը հանրությունը ըստեյության սպասում է։ Ես ենթադրություն նաև վերջին շրջանում դա դարձել է իմ մոտ համոզմում, որ դավաճանական ծրագիրը ցանկություն ունի հասնելու իր ավարտին։ Կարծում եմ օրեր է ձգում, որպեսզի այդ ծրագիրը վերջնական արդյունքներ ունենա, որովհետև մենք տեսնում ենք, որ ամեն օր մենք գործում ենք գյուղերը։ Ամեն օր տեսնում ենք այդ սահմանազատման անվանքը իրականացնում է մեր լավագույն դիրքերի գրավում։ Մենք տեսնում ենք, որ Գորիսի ճանապարհին ադրբեջանական դրոշներով զինվորականներ են շրջում։ Հենց այս ամեն ինչը բերում են համոզման, որ ի վերջո Փաշինյանը նպատակ ունի իր դավաճանական ծրագիրը հասնել ինչ-որ ճավարտին, որում եք ավարտի մասին, մենք չգիտենք, որովհետև ես նաև համոզվում ունեմ, որ այնտեղ կա մի փաստաթուղթ գաղտնի պահվող, որի մեջ շատ այլ մանրամասներ կան, որովհետև երբ օրինակ ադրբեջանցի զինվորականը գալիս է ասում է, որ այս դիրքը իմն է եւ այստեղից պետք է ենթադրեն 500-600 մետր հետ գնալ, ես ենթադրում եմ, որ նա ունի ինչ-որ մի փաստաթուղթ կամ ինչ-որ մի կոորդինատ, որին մենք ծանոթ չենք, իրենք ծանոթ են, մենք ծանոթ չենք։ Դա էլ կբացահայտի, ի վերջո այն քրեական գործի շրջանակներում, որ հիմա կննվում է եւ որով հավանաբար մեղադրանք պիտի առաջադրվի, եթե գլխավորդը խոսի իր մեջ գտնի այդ կանոնը, եւ այդ գործոքը ձերբակալվի, այն ուներ պլանավորվի, այդ քննության ընթացքում ի հայտ կգան բոլոր հանգամանքները։ Այսինքն, եթե երկրորդ տարբերակը լինի եւ Նիկոլ Փաշինյանը առանց վճռի ըստ էության հրաժարական տա, նշանակում է, որ իր անվտանգությունն էլ որոշակի առումով կերաշխավորվի եւ նա չի կալանավորվի։ Առանց վճռի որևէ կերպ ոչինչ չի լինելու, որովհետեւ ի վերջո տեղի ունեցած հանցագործության այդ առաջության պետք է իրականացվի քննություն եւ պետք է իրականացվի արդարադատություն։ Առանց դրա անհնար է։ Երբ էլ հրաժարական, չտա հրաժարական, հեռացնեն նրան, ինչ որ գլուխը անպայման իրականացվի։ Պարոն Բաբայան, իշխանական շրջանակները գտան ի վերջո ինչ գտնել, հա, մեղք, որպես այդպիսին, այս երկու օրվա շուրջօրյա ակցիաների հետ կապված, ասում են դուք հրապարակում եք վրաններով, իսկ այն պատերազմի օրերին զինվորները քնապարկեր չունեն։ Գիտեք, համայն հայությունը այնքան վրան ու այնքան քնապարկ եւ արդել առաջինից, հայտնում ենք, որ այդքան անհրաժեշտություն երբեք չի էլ եղել։ Միաժամանակ այն մարդիկ, ովքեր այսօր այստեղ այս վրաններում քնում են, նրանք հենց պատերազմի մասնակիցներն են, եւ նրանք շատ ավելի լավ գիտեն, թե սահմանում ինչի կարիք կա, ինչի կարիք չկա, դա դեմագոգիա է։ Դա իշխանության կողմից հանրության մեջ մտցվող կեղծ թեմա է,
փորձում են մարդկանց էմոցիաների վրա ազդել, բայց չի ստացվում, որովհետև ավելի լավ թե ինչ է պետք սահմանի, ոչ մեկ չգիտի, քան հենց այս վրաններում ապրող տղաները, որոնք ամբողջ պատերազմի ընթացքում ընդեղ են։ Եթե լայնորեն համացանցում քննարկվում էր, որ Անտարեսի հրատարակության տնօրենն է, հա, գտնում, որ այն հողերը, որոնք խլվել են մեզնից, ադրբեջանական էին, այսօր ըստ էության նույնը փաստեց, նաև իմ քայլը խմբակցության պատգամավոր Կարեն Համբարձումյանը, ըստ էության կրկնելով նույնը, ինչ մարդկանց անուններ, որոնք պարզապես ոչինչ չեն, ոչինչ ինչից չեն ներկայացնում, բայց իհարկե դրա մեջ կա մտահոգություն այն առումով, որ ի վերջո դա էլ ապացուցում է այս դավաճանական ծրագրի վերջնական արդյունքների, որը ինձ համար պատկերացնելի մաս է, բայց այն ամենայնիվ ինչ-որ անուններ են, որոնք ոչինչ չեն ասում։ Շատ քիչ օրեր են մնացել ամանորին, մտավախություն ունեք, որ նոր տարին հենց հրապարակում կածկացնեք վրանների տակ։ Մենք որևէ մտավախություն կամ մտավախություն չունենք, անհրաժեշտության դեպքում այդպես էլ կլինի, բայց նաև մենք պետք է հասկանանք, որ շատ ավելի մեծ է այն հավանականությունը, որ մինչև նոր տարի, այսինքն նոր տարին մենք կնշենք առանձին։